Կարծում եմ, որ այդ ճակատում շատ ավելի ճիշտ կլինի նախ, քան ոչ ասելը, նախ ծանոթանալ սահմանադրության նախագծի բովանդակությանը և փորձել առաջարկություններով հանդես գալ։ Եթե կլինեն հիմնավոր առաջարկություններ, կարող եմ որ ասել, որ դրանք տեղ կգտնեն նախագծում, սակայն ոչի ճակատը բացի ոչ ասելուց որևէ բովանդակային առաջարկություն չի էլ կարողանում ներկայացնել, համոզված եմ, որ բովանդակային առաջարկություն ներկայացնելու համար նախ պետք է բովանդակությանը ծանոթ լինել, որը իմ կողմից ամենայն դեպս նման զգացում չկա, որ ոչ չի ճակատում որևէ մեկը սահմանադրության բովանդակության ընդհանրապես ծանոթացելու։